Անգլիայի ֆուտբոլի առաջնության առաջատար Լոնդոնի Չելսին 25-րդ տուրի խաղում հանդիպեց Բարնլիի հետ։ Առաջին խաղակեսում կողմերը 1-1 գոլ փոխանակեցին, իսկ երկրորդում դարպասի գրավում չգրանցվեց։ Խաղը նավարտվեց ոչ ոքի 1-1 և Չելսին անչափ կարևոր միավորներ կորցրեց չեմպիոնության համար պայքարում։ Իտալիայի ֆուտբոլի A սերիայի ընդգծված առաջատար Յուվենտուսը հերթական հաղթանակը տոնեց առաջնությունում։ Ընթացիկ 24-րդ տուրի խաղում Թուրինցիները մրցակցի հարկի տակ Իաշիվ Գոնսալո Իգուայինի խփած գոլերի 2-0 հաշվով առավելության հասան Կալիարիի նկատմամբ։ Յուվենտուսը վաստակեց 60 միավոր և շարունակում է պահպանել Ռոմայի հանդեպ 7 միավորի տարբերությունը։ Իսպանիայի ֆուտբոլի առաջնության 22-րդ տուրում Մադրիդի Ատլետիկոն սեփական դաշտում մեծ դժվարությամբ հաղթեց Սելթային։ Խաղի ընթացքում հյուրերը 2 անգամ առաջ անցան հաշվի մեջ, սակայն հանդիպման վերջին րոպեներին 2 գոլ բաց թողեցին և պարտվեցին 2-3 հաշվով։ Ատլետիկոն կարևոր 3 միավոր վաստակեց և կրկին բարձրացավ 4-րդ հորիզոնական, որը Չեմպիոնների լիգայի ուղեգիր է տալիս։ Շվեդիայում ավարտվեց 2017 թվականի ռալիի աշխարհի առաջնության 2-րդ փուլը։ Առաջին տեղը զբաղեցրեց ֆիննացի ավտոարշավորդ Յարի Մատա Լատվալան։ 2-րդ արդյունքը ցույց տվեց էստոնացի Օտտյանակը, որը առաջատարից հետ մնաց 29 վարկյանով։ 3-րդը ֆրանսիացի Սեբաստիան Օժեն է, որը մոտ 1 րոպե ուշացումով հասավ եզրագից։ Առաջնության հաջորդ 3-րդ փուլը տեղի կունենա մարտի 10-ից 12-ին Մեքսիկայում։